Վրաստանի ներքին գործերի նախարարության միգրացիայի դեպարտամենտի և նախարարության համապատասխան ստորաբաժանումների համակարգմամբ վերջին օրերին իրականացված համապարփակ միջոցառումների շրջանակներում Վրաստանից վտարվել է 31 օտարերկրյա քաղաքացի։ Այս մասին տեղեկությունը տարածել է ներքին գործերի նախարարությունը։ Նախարարության հաղորդմամբ Վրաստանից վտարվել են Իրանի, Հնդկաստանի, Թուրքիայի, Թուրքմենստանի, Չինաստանի, Եգիպտոսի, Ղազախստանի, Հորդանանի, Ադրբեջանի, Բանգլադեշի, Պակիստանի և Իրանի քաղաքացիներ։ Նախարարության պարզաբանմամբ գործող օրենսդրության համաձայն վտարված անձանց արգելվել է վերադառնալ Վրաստան։ Վրաստանի ներքին գործերի նախարարության միգրացիայի դեպարտամենտը պատասխանատու է երկրի ներսում ապօրինի միգրացիայի դեմ պայքարի համար։ Նրա լիազորություններից մեկն առանց իրավական հիմքի Վրաստանում գտնվող օտարերկրյա քաղաքացիների բացահայտումն է և Վրաստանից նրանց վտարումը։